Հովանես Աբելյանի անվան դրամատիկականում հեքիաթային դրամատրություն է։ Ընթերցասեր հանրության դատին է հանձնվել հեքիաթագիր դրամատուրգ Էլֆիք Զոհրաբյանի «Առաջին բյուրեղապակե մարդը» հեքիաթների ժողովածուն։ Անտարես հրատարակչությունում լույս տեսած հեղինակի կախարդական արկածային գեղարվեստական հնարքներով հյուսված, բարի ու չար հերոսներով հարուստ 10 հեքիաթներից բաղկացած այս ժողովածուն չարի և բարու հավիտենական պայքարի մասին է բարու մշտական հաղթանակով։ Բանասիրական գիտությունների թեկնածու Արքմենիկ Նիկողոսյանը, ով բազմաթիվ գրքեր է խմբագրել, խոստովանում է, այս մեկից հմայված է։ Էլֆիքը հեքիաթի ժանրում ավական կայացած հեղինակ է և կարողացել է առանց ասելու, առանց խմբագրի հրատարակության միջամտության անել են ինչ-որ, ինչին մենք ուզում ենք այսօր հասնել, այսինքն մատուցել երեխաներին ավանդականին ավանդույթով կապված, բայց ֆորմայով, կառուցվածքով ավելի տարբեր հեքիաթներ արդիական ասելիքով։ Մեծացած փոքրի նմանվող 21-րդ դարի երեխային, ինչպես հեղինակն է նկատել, դժվար է մոտեցնել հեքիաթի ժանրին։ Հեքիաթագիրն իր առջև խնդիր է դրել լուծելու հենց այդ խնդիրը։ Ինքնահռչակ հեքիաթագիրների թեման շրջանցել եւս չստացվեց։ Հարկավոր է այո ուսումնասիրել, տեսնել դաշտում ով կա, ինչպես են գրում, հետո կարդալ բյուրեղապակե մարդը, գրքին վերլուծել, ինձ համար ամենակարևորը ընթերցողի կարծիքն է, գործը կախված է գործի հաջողությունը գրողի տաղանդից, թե դու ինչ մոտեցում ես ցուցաբերում, ինչպես ես բացում գործը, ինչ նորույթ ես բերում։ Հանճարեղ Թումանյանից հետո հեքիաթ գրելը համարձակություն է, բայց ժանրում հայտ ներկայացնելու համար շնորհանդեսի ներկայացնագետների համոզմամբ Էլֆիք Զոհրաբյանն արժանավոր թեկնածու է։ Օրվա բանախոսները նաև վերլուծեցին զոհրաբյանական հեքիաթների առանձնահատկությունները։ Այն կարևոր խոսքը, որ բյուրեղապակե մարդուն կերտած ըստիկ կախարդն է ասում, բոլորս մեր հոգու մեջ ունենանք, մարդկանց պետք է սիրենք, ընկերոջը պետք է ներենք, բնությունը պահպանենք։ Էլֆիք Զոհրաբյանը պահպանելով հեքիաթի ժանրի հիմնական հատկանիշները ձևավորում է հեքիաթ սատիրա, հեքիաթ քաղաքական պամֆլետ, հեքիաթ պատմվածք տարբեր հարաբերություններ։ Պետք է ասել, որ հեքիաթի ժանրի զորարարությունը պահպանվում է նաև ժանրի սահմանների հաղթահարմամբ։ Բյուրեղապակե մարդը ժողովածուի մեջ տեղ են գտել Զոհրաբյանի պատանեկությունից մինչև նախորդ տարի տեղ գտած հեքիաթները։ Ժողովածուի վրա աշխատել են 4 նկարազարդողներ։ Շնորհանդեսը շարունակվեց բեմականացմամբ, ավարտվեց Էլֆիք Զոհրաբյանի երախտագիտության խոսքով։ Բարի կախարդներով էինք մենք, դպրոցը, որտեղ հրաշագործություններ են կատարվում, ծիծաղելի կախարդանքներ և ընթերցելով տեղափոխում ես գունագեղ իդեալական աշխարհ կտրված իհարկե իրականությունից ու փորձում ես քո երազանքները որոշ չափով իրական տեսնել այնտեղ։ Կախարդներն սկսել են պատրաստել մարդուն օգնող երկու ռոբոտ թռչող ավտոմեքենա, նրանք սովորում էին ամպի վրա 94 հարկանի շենք կառուցել, ինչպես նաև մարդկանց երջանկացնելու գաղտնի ձևեր։ Աղջիկներից հետ միասին կկարդանք։ Առաջին գիրքն եմ կարդացել, հոգեվիճակը, հրաշալի գիրքեր և չեմ կասկածում, որ սա էլ է արտակարգ լինելու։ Լսելով, որ հենց 7-ից 107 տարեկան մարդկանց համար է, ինձ այդ միջակայքում եմ զգում և սիրով կընթերցեմ։ Հետաքրքիր էր ամեն ինչ ու կարծում եմ, որ գիրքը նույնպես հրաշալի կլինի, դեռ ձեռք չեմ բերել, բայց անպայման ձեռք կբերեմ։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։